Գրիշան Բարձումը Հովհաննիսյան, աշխատում եմ Շուշիի շրջանի վարչակազմի ղեկավար 2021 թվականի հունվարին 1-ից։ Ծնվել և մեծացել եմ Քարին տարիում, մինչև պատերազմը, սորել եմ Երևանի անասնաբուծական անասնաբուրական ինստիտուտը, ավարտելուց հետո աշխատել եմ անասնաբուժ Գալինի այժմյան Տաշիրի շրջանում, այնուհետև տեղափոխվել Ղարաբաղ, աշխատել եմ Ասկերանի շրջանի յուղբայժնի հրահանգիչ, 85 թվականից Քարին տակի սովխոզի դիրեկտոր, 90 թվականից կոմիտեսիոն նախագահ, 98 թվականին ընտրվել եմ Քարին տակի համակի ղեկավար, 3 անգամ ընտրվել, 6 թվականին թողել եմ համակի ղեկավարի պաշտոնը, մի տարի համար չեմ աշխատել, այնուհետև աշխատել եմ վարչակազմի ղեկավարի օգնական, 7 տարի աշխատել եմ աշխատակազմի ղեկավար, 5 տարի գյուղբայժնի վարիչ, նորից աշխատակազմի ղեկավար և հունվարին 2021 թվականի վարչակազմի ղեկավար։ Մասնակցել եմ առաջին պատերազմին Արցախը, եղել եմ գյուղի, 92 թվականին Շուշի վերցնվեց, վերավորել եմ առաջին պատերազմի ընթացքը, Շուշին մայիսին վերցնելուց հետո նորից նշանակել են ինձ կոմիտեսիոն նախագահ, քանի որ կոմիտեսիոնը քայքայված, և այսպես հավաքագրել տեխնիկա, անասուններ ստեղծել կոմիտեսիոն, անհետև ԵՄՏԿ-ներ և վերջը լուծարվել է, 92 թվականին, ինչպես գիտեք, գյուղապետի ինստիտուտը Ղարաբաղում ստեղծվեց և առաջին ընտրությունում մասնակցեց ընտրել գյուղապետ։ Նա առաջին պատերազմի ժամանակ, ինչպես ասած, ճիշտ ասած, մենք կարողացանք հաղթել, որովհետև Սփյուռք, Հայաստան, Ղարաբաղ, մի բռունցք կազմած կարողացանք միասին հաղթել մեր ճշնամուն, այս ժամանակ էլ որոշ մարդիկ կարծում են, այս ժամանակ տեխնիկան շատ հին էր, սպառազինությունը թույլ էր և այն նույն ժամանակ, ամեն ժամանակ իրեն ունի իրեն յուրահատուկ առանձնահատկություններ։ Ուղղակի ես կասեի, որ առաջին պատերազմի ամենառաջին հաղթանակի գրավականը դա եղել է մեր հայնասիրության դաստիարակությունը։ Դա եկել է խորհրդային տարիներից, ես կասեի, ցավոք սրտի ես մի պատերազմի ժամանակ չկարողացանք մենք այդ միասնական բռունցքը կազմել Սփյուռք, Հայաստան, Ղարաբաղ, դրա համար մեծ պատճառը դա էր, որ չկարողացանք հաղթել և մի խոսքը մենք 30 տարի առաջ պատերազմից հետո մեծ բռնությունը շանս էր տվել, որպես մենք պատրաստվենք, ասում են, եթե ուզում ես խաղաղությունը, պետք է պատրաստվես պատերազմի։ Հետևաբար մենք 30 տարվա ընթացքում չկարողացանք մեր ստեղծել այն բանակը, այն սպառազինությունը, որպեսզի կարողանանք հաղթել 5-րդ սերնդի պատերազմական գործողություններին։ Փաստորեն, այս պատերազմը սուստվեց, մենք ցույց տվեց, որ մենք շատ ենք հետ մնացել սպառազինության տեսակից, ճիշտ է, մարտական ոգին առաջնային, բայց նույն ժամանակ տեխնիկան ներկայացնում տեխնիկատարը իրեն գործը։ Չնասած երկու պատերազմների ընթացքում 7 հատ անդամ գործել եմ ընտանիքից, հարազատ ընտանիքից, երկու եղբայր, 3 եղբոր տղա, 1 եղբոր թոր, տղաս եմ գործել պատերազմում։ Ճիշտ ասած, հիմիկվա, որ նայում եմ հետադարձ հայացք եմ մտնում դեպի անցյալը, ապա 30 տարվա պայքարը այսօր ասած պես ջուրն ա դարձել, ջուրն են գցել, միան մեր, իսկ ասեի, անկարողության հետևանքով, չկարողացանք անկազմակերպ դնելու հետևանքով, չգիտեմ, ես փորձագետ չեմ ռազմական, բայց ես պատերազմում ես եղել եմ Շուշիում, մինչև ամսի 5-ը Շուշի եմ մնացել, եղել եմ Թիկունքի մատակարման պետը, որպես հասակավոր նշանակեմ, որպես ես Թիկունքի ղեկավար եմ։ Նու շատ բաներ տեսանք, որ անկազմակերպության հետևանք էր, չգիտեմ ինչ, ինչու, ով, ինչպես, մամանդ Քարին տակը, որ տվին ես Քարին տակս եմ գիտես, Քարին տակը, այսպես ասած, այն մի պատերազմում կարողացան հրացանով պաշտպանել, բայց այս մի պատերազմում թշնամին ծաղիկներով, այսպես ասած, զինքերով զարդարված ու երկ հասելով մտավ Քարին տակը, չգիտեմ, մեր հետագայում այդ
գնահատականը կտան ինչպես ինչ եղավ, ոնց եղավ, ոն պատճառով եղավ, ոն մեղքով եղավ, չեմ կարա ասել, բայց երևի հայ ժողովրդի պատմության մեջ այսպիսի խայտարակ ես դեպք ինչպես ու պատմություն ուսում ասել ենք, չգիտեմ, այսպիսի դեպի եղել է, չի եղել, սկսած հայկից։ Ճիշտ է, մենք ընդհանրապես ճակատագրի բերումով միշտ էլ եղել ենք թշնամիներով շրջապատված իհնուցի վեր, բայց միշտ կարողացել ենք ինչ-որ ձևի համախմբել, պայքարել, գոյատևել, մինչև այս հայազգը գոյատևումը, դրա շնորհիվ է գոյատևում։ Սրուս սրտի այս պատերազմը ցույց տվեց, որ մենք դեռևս չենք կարող մեր անմիջա մեր երիտասարդությունը դաստիարակել այն ոգով, ինչպես մեզ դաստիարակելն առաջ։ Ես ինչպես ինչքան գիտեմ, չունենք դեռևս մի ազգային, այսպես ասած, դոկտորինա հայացակարգ չունենք գաղափարախոսության, որը մեզ դեր կատարում ընդհանրապես թե պատրիազմական շրջանում, թե տնտեսական շրջանում։ Պետք է դաս քանք մեր այս պարտությունից, մեր թերությունները հաշվի առնենք, նորից համախմբենք, նորից միասնական դառնանք, որպեսզի կարողանանք գոյատևենք, քանի որ մենք ապրելու կարող Արցախը պահենք, եթե մենք չապրենք ստեղ, ապա թուրքը ի՞նչ ազուտ, ազրբեջանցին ուզում է արաբաղը տարածքը առանց հայի, դա հասկանալի է բոլորի, հետեւաբար ինչքան վեր չուզեն, ուզեն, պետք է մենք շատանանք, ավելի հուզուրանանք, իսկ հուզուրանալու համար պետք է տնտեսապես զարգանանք, բանակը հուզուրացնենք, որ կարողանանք ճշտամուն դիմակայել, այլ ուրիշ երկ չկա։ Ես կարծում եմ, որ հայի մեջ ուժ կա, ասումա խելք կա, շնորհ կա և հույսով է, հավատը, որ կարողանանք մի օր այս թերությունները, այս պաստողները հաշվի առնելով նորից ռևանշ վերցնենք և կարողանանք մեր կարծրածը ետ բերել։Ինչն ասած, ամեն տարի ես անձապ այցելում եմ տան Քուշակոթով, միակ Շուշիի շրջանում այդ կոթոն անվացել, նույն փչացվող ջովերը Շուշիի քաղաքն է վերաբերում, հաղթանակ է միշտ հաղթանակ, եթե ավարար ենք հաղթանակ, 41-45 թվական ենք հաղթանակը, հաղթանակը մնում է հաղթանակ, պետք է նշվի, բայց ոչ թե մեջ շուքով, այսպես ասած, որպես հաղթանակ, որ պիտի հիշենք, մեր ծարենք, մեր անցյալների, մեր երեխաների, մեր քույրերի եղբայրը, որոնք կարողացել են իրենց ամենաթանկ տակյանքն տվել են, որպեսզի մենք այսօր ազատ անկախ ապրենք։ Հետևաբար յուրաքանչյուր տոն, յուրաքանչյուր հիշատակը իրեն խորհրդանիշ ունի։ Մայիսին է միշտ եղել է մեր հաղթանակների վերջ, հնարավորս մայիս ամիսը եղել է խորհրդանիշ մեր հաղթանակներ, սկսած Սադարապատ, Ավարայ, 45-45 և Շուշիի գրավում և այլ ինվան, բոլոր համարը կատարել է մայիսի, մայիս ամսին։ Հետևաբար մայիս ամիսը մեզ համար հաղթանակների ամիսա, ես համոզված եմ, որ նորից մեկ հաղթանակ կտարենք հետագայում, էլի մայիսին կտանենք, ես տենց գիտեմ, տենց եմ հավատում, պետք է նշել, պետք է տում, բայց ոչ մեծ տենց շուքով ինչպես առաջ ենք նշում, քանի որ մեր ստրեսը այլ ժողովրդի մեջ չի անցել, վերքերը չի սպիացել մարդկանց, այն տրամադրությունը չկա ոնց որ առաջ էր, բայց պետք է կամաս կամաս սպիացնել վերքերը, ես հիշում եմ 92 թվականին հունվարի 26-ին, որ մեր քարին տակ էին ճակատամարտի եղավ, ճակատագրական, առանց դեմ 2-3 տարի չկարողացանք այդ տոնը սկեին վերածել, բայց հետո ուրախություն տոնը վերածել, ասիկա սկսեցինք ոնց ուրախություն, երգով, եւ այլն, ասիկա ժամանակը պետք է որպեսզի սպիան այդ վերքերը մարդկանց մոտ։ Ճիշտ ասած, միշտ մտածում եմ, ես թորներ ունեմ, այդ զովաս տղայիս թորներ ունեմ և մտածում, որ կարող հետագայում մեզանից են, մեր սերունդանից են, որ հայնիկ ենք կործել, երևի կանից են, ճիշտական են, քանի որ հայնիկը դա Սուրբ է, մայր և հայրենի բարերը դա Սուրբ են, այսօր ես ամեն շաբաթի 1-2 անգամ, որպես վարչական ու մեր ղեկավար այցելում եմ մեր 4 հետ Բերդանձորի գյուղերը, և այն ամենքան Շուշի ճանապարհով գնալուց, նույնիսկ ինչ է կատարում հայրենի գյուղում, պատկերացրեք, մի մետր են տարասը կա, մայրուղից մի մետր են կող իմ տեր, վարչական տարասն է ժամանակի Շուշի քարին տակի, բայց չենք կարողանում դուգոն եմ դեղ կանենք, 1 րոպե, 2 րոպե կանենք և նայենք դեպի մեր գյուղը, այսինքն դա շատ ցավալի է, և ամեն անգամ այնտեղ գնալիս գալուց ես գիշերը ապեմ
երազ եմ տեսնում, անպայման, չգիտեմ, չեմ կարամ, քնեմ եվալին եվալը, շատ դժվարը։ Մամատ, որ նայում եմ, ուրեմը 30 տարվա մեջ ես կարուցել եմ բնակարան, շուշի ընտակում, բայց եմ այդեղ արդեն Մարիոյին կարացել, Ֆիզուլի շուշի Մարիոյին, ես մեր տունում ացել է տակը, պլանետ տական կար, այսպես ասած, չկա այդ տուն հիմա։ Շատ ցավալի է, հայրենիքը դա, ես որտեղ ապրեմ, ես դա քո հայրենիքը դա, հետո մենք ստեղ ապրեմ իր հայրենիքը, ճիշտ է Ստեփանակերտն էլ է մեր հայրենիք, բայց իմ հայրենիքս Քարին տակն է։ Ես ափսոսում եմ, շատ հրաշալի գյուղ է եղել, ինձ պատմական անցյալով, ներկայիս եւ այլն, ինչ արած, կարող ես չտենամ, բայց մեր սերունդները դուք կարող ատենաք, որ ես Շուշին մերնալնել, ես տենց եմ։ Հավատում եմ, հավատում եմ, չէ, տենց էլ նելու է, ուղղակի ժամանակ է հարցը, պետք է նորից ենք կրկնում, պետք է մենք համախմբենք, ամենը դեր շպրտենք, այդ տարակ ուսանք տարած զույնություններ եւ այլն, եւ կարողանանք ռազմական հաշնաբերություն տեսսո զարգացնենք, եւ ժամանակակից զինվենք, ամուր ուժեղ բանակ ստեղծենք, ռադիական բանակ ստեղծենք, որ կարողանանք դիմակ, այլ կերպ մենք կործանում եզրինք։ Ամեն մի մարդ իրեն պարտականությունը պիտի լավ կատարի։ Եթե ամեն մարդ իրեն դրված պարտականությունը իր լիազորությունները չճանաչեն, չի կարողանում կատարել, ապա արդյունքը սա կլինի։ Երևի թե թերացումը, որ ասեմ, թերացումը պատրաստի ժամանակ դա ես կարող մասնակցել սկսած խրամատներից, այն բլինդաժներից, այն շելներից, ամրակ պաշտպանական ամուրություններից, բայց գրացումը տղաս պատմում է, որ այդ ինքը հրանոթի վրա էր ես պատրաստում։ Մոբիլս է գնացել, փոքրիկս։ Ուրեմն ժեշտը սովորական թիթեղ է, սև թիթեղը, դրանց շելի վրա երկու լպատկը հողլացրած, դրանց պիտի սնարյադից պաշտպանեն։ Այդ տենց էր, չի կարելի։ Չգիտեմ, դա ես ինչ տեսել եմ, նայեմ ասում, ուրիշ բան չեմ ասում, դա բար, դա ուշում, ամրակ, բոլոր ասպարեզներում, մեկ թերացել են, 30 տարին մեկ քնել են, մեկ ժամանակ են տվել, ապրել են պատերազմից հետո, 16 թվականից հետո, Ադրբեջանը կատաղի մուլուսքով սկսել իրեն ռազմական արտադրությունը, իրեն բանակը զիններ եւ այլն, արդյական, ճիշտ է, իրենք հարուստն հասկացանք, բայց մեկ էլ մեր հնարավորությունն ունենք, էլի միջոր չափով բանակ, ես միշտ օրինակ եմ բերում, ասում եմ, ինչքան տեղյակ եմ, Կիրաաբադում արդեն իսրայելական այդ բանը անոթոչոսարքերի մասեր է բերում, հավաքում են ինտեղ։ Այսինքն 2006-ից ավել արդեն ուներ, միջի պատրիազմը սկսել ուներ անոթոչոս սարք։ Մենք ունենք տեխրազվետկա, չէ՞ տեխնիկա ռազմկա, բանակի, կոնտուր ռազմկա, հետախուզություն, հակահետախուզություն։ Նու ժելի մեկը չկարացա հետազոտես, ինչքան այդ անոթոչոս սարքերը, որ Ադրբեջանը կուտակելա, առելա, հավաքելա, ինչի համար հավաքել, պատրիազմի համար, չէ՞։ Թե մենակ պարադում ցուստալու Բաքուի հետ փլոշադը հարաբարակում, այսինքն մենք չգիտեմ, ինչ չեմ ասում, ինչի չնա, ով չարով ամեղոր, բայց պիտի լիներ, չէ, այդ տվյալները պիտի հավաքագրեն եւ ինչ որ հակա մի հատ միջոցներ օգտագործեն։ Հա, ինքնա թերչունես հակա պրոտիվաս այդ հակաօթային պաշտպանության միջոցները ժողովցիր։ Ես գիտեմ, ռուսական զենքեր գիտեմ, որ 100-150 կիլոմետր վրա սա պամեխատելես, ոչ մի ինքնաթիռ, ոչ մի այդ անոթաչուսակ չի աշխատում։ Առնեին, 1-2 առնեին, Ղարաբաղի ստերից 50 կիլոմետր, ինչի՞ չեն առել։ Ես կարամ, չեմ վախանում, ես չեմ էլ բանում, քաշում, ես ասում, որտեղ ուրեմն չկամ չեն իմացել, կամ չիմանալու է տեղ ընդ, կամ չեն ուզացել։ Կրկնակի փախստակն է, շատ ունենք մամած Շուշի քաղաքում, Շուշի քաղաքում ապրում են, շատ դժվար է, այսօր ադրության օրը կան, քիչ քչացել է հոսքը ընդունելության, բայց մեկը, ուրեմն առաջնահերթ խնդիրներից մեկը մեր բնակարանն է, գիտության հարցն է, կացության, հասկացության հարցն է, նույն այսօր կառավարությունը մեզ ջանքերա գործադրում եւ այսօր մենք կարող ենք թիմ ներկայացնել, մենք ունենք 55 անհետ կորած եւ զոհված այս պատերազմի, որից 26 արդեն նոր բնակարան է ստացել, 12-ը հեսա կստանան, ես 2-ը հեսա չեմ բաժանել կստանան, 13-ն էլ ցանկություն հայտնել Հայաստան Հանրապետությունում օգտվեն փաթեթից, որը կարծեմ ուժը շրջանառության մեջ են դրել, այսինքն 9 հատ բան է տվել ենք բազմազավակների,
նոր բնակարան, մեկը ծոնավա երկողմանի ծոնավա զուրկ, վեսնել հաշմանդամների, քաղաքացիական և պատերազմի։ Այսինքն համարյա թե շուտոք ուղուցվի այդ զոհված ազդամարտիկների, անհետ կորածների տները հարցը, բայց դրանից հետո երկրորդային շուկայից ահագին տներ կա արդեն, այսպես ասած, պայմանագիր կամ դժոր պայմանավորվածություն, որոնք պետք է արեն մեր շուշի բնակության մասում։ Եվ օրինակ Քարենտակը արդեն շինարարությունը, ինչպես գիտեք, սկսված նորայյուղի շարունակությունը 148 տուն պիտի սարքի, որից մի շատ բառեր տվյալներով ես միշտ հաճախում եմ դե։ Ուրեմն 45 տան առանձնատան ֆունդամենտը հիմքերը լցված է, որից 25 տան արդեն պատերը շարած են, մինչև պատուհանին գոգի են վերևեն, բերեմ իշկ կայինք ասեմ ադեն։ Մա շատակներ ընթանում է, և ճիշտ է, հնարավոր չի Շուշի, այսպես ասած, 2000 ընտանիք մեզ ունենք Շուշի, Քարենտակ և Քիրսավան համայնքներից, այսինքն տեղահանված 2000 ընտանիք ինչ որ չեն կարող մի տարում բոլորին բար հասկանալ։ 1, 2, 3, բայց եթե շարունակական այդ աշխատանքը կատարեմ, ես ունեմ դժգոհ չեմ, այսպես շարունակելի 10-20 շարապա մի 3 տարում մենք Շուշ բաշխարժան բնակցությունը կունենա իրեն սեփական, այսպես ասած, իրեն հանգրվանը, օթևանը կունենա։ Երկրորդ հարցը դա աշխատանքի հարցն է, որը հուզում եմ ել, թե տեղահանվածներին, թե կրկնակի փախստականներին և այլն առաջ էր, թե կա կացարան, պիտի աշխատանքն է, չէ, առանց աշխատանքի։ Ու ճիշտ ասած, մի տարի է սա 4 ամիս այդ պարապուրտները, որ ասում ենք, պարապուրտները ստանում են ու հարցեց առաջանում արդեն մոտ մին տվյալներով 1000-ից շատ մարդ արդեն աշխատանքը ճարել, աշխատում է, երևի այսքան ժամանակ կճշտվի, բայց ես օրինակ որպես մի քաղաքացի առաջարկում որպես այդ փախստականներ օրինակ հիմնարկներ ենք ուզում լուծարել, քանի որ օրինակ մեր Շուշի շրջանի հիմնարկներից 3-ը նախատեսել ենք հուլիսի 1-ից լուծարել, չգիտեմ ինչքանով է գերագործի, այսինքն թերթնավորը չի աշխատում, ընդհանրապես պարապուրտում են, գրադարանը կենտրոնական Շուշիի չի աշխատում, մեկը մշակույթն աշխատում էր, բայց ոչ արդյունավետ աշխատում, որոշել ենք, որպեսզի միաձուլենք մեր այդ նվագարան հետ և աշխատանքով տեղավորենք և լուծարենք։ Այսինքն այդ մարդիկ Քարենտակի դպրոցն է, այսօր հաշվարկել եմ 30 ուսուցիչ տեղ հազդակած մնում են օդումում հակապարտեզնա Քարենտակի, Չիրսավանի դպրոցն է և այլն և այլն։ Եվ Հադրութ շրջան հաշվի մար, այսինքն մեծ տվար ասպես բանակամունում անգոշ չէ, գործազուրկ են դառնում, դու երևի կառավարությունի բանկը որոշի այդ հարցը շտկել համար։ Այսօր մեր հիմնական նպատակը նա է, որպեսզի Ղարաբաղ չի Ղարաբաղ մնա, Արարիչը ապրի, այլապես մենք առանց պատերազմի տարածքը կտանք, եթե մարդ չկապրի, ում է պետք է, դաժե այդ պարճապրի խաղաբուժը չէ ստեմալ, ես որով այմ է երաշխավորով հիմնականում Ռուսաստանը խաղաբուժը։ Պետք է մենք աշխատենք, որպես չթողնենք արտահոսքին, Ղարաբաղցին են ով իսկակարից մինչ հիմա մնացել է, որեմ գնալ, չի ուզում գնալ, եթե գնալ ու կգնար, այդ տարուկ ես է, չէ ես համոտ տարում ես կգնալ, հետարաբար պետք է դենց համը, որ ես մարդիկ էլ չի հիաստավվեն, ես թողնեն գնամ։ Ես հողը մերն է, մեր պապերը, երեխաները, այր ունեն թապես Ղարաբաղը, պիտի մենք էլ թասի բնանանք, շարունակենք իրենց գործը։